ստալայն համովճուր պատմական աղբյուրից Նիկոլ Փաշինյանը խոսելով ցեղասպանության մասին նշում է մեծ եղերն եւ եղերն եւ կոտորած բարերը ինչով է դա պայմանավորված արդյոք դա էլ է agressivությունը παrunაკում կամ համարվում է որ դա էլ է քայսությունների sarkazə արդյոք դա Թուրքիայի հետ հարաբերությունների կарկավորման ընթരാջ քայլ է եւ երեք պարուն քոջան դուք նշել եք որ Նիկոլ Փաշինյանը նպատակունի նաեւ ցեղասպանության հետ կապված իրական հիմքեր կառուցել առարգայական դարձնել ցեղասպանության ընդարձված մեր հայրենակիցների ամբողջ ցանկը անով որ միջև հիմա անվանական ցանկը դեռևս չկա։ Դա ի՞նչ նպատակ ունի եւ արդյոք կասկածներ -կաս կան արդյոք։ Արս նպատակ, որբիսի մենք իմանանք, մեր ամեն մի, մի միլիոնյակից մեր հայլագիսների հասցեները, տեղերը մենք չունենք միջև հիմա։ Բայց կարող եմ պատահի, դե ես եմ հիշել, եւ ես ձեր հասցեն ի՞նչ պատասխանում եմ։ Օնայք ես երկու կողմից իմ եւ հայրական կողմի եւ Մայրական կողմից 15 թվականին եւ այդ ընթացքում Իմապը իր կնոջ երիխաներին, տատը իր, իր ամուսնու երիխաների հետ, մյուս կողմը, եւ ես ուզում եմ որբիս էտ ազգանունները արժանագրվեն։ Որը կարող է միլիոն ու քեսքի կարող ավելի շատա կամ քիչը։ Միինչեւ հիմա մեր երկիրը ինչի էտ խնդիրը չհասցեականացրել։ Հայերին də հաջողվելա, մեզ չի հաջողվում։ դա, դա շատ կարեւոր է մեր ապագայում, նաե մեր հարաբերությունների կարուսման համար։ Ուզում ասեմ, դրանից ավելի զգացեք եւ ես հասկացա, որ դուք շատ ուրախ դիտվել եք մյաց հայտնի հերոստա մեկնաբանի այն ստար օրինակ ճակերտավոր։ Որը շատ անհանգստացած էր։ Նույնիսկ տեսակետը ինչ ասել՝ բա վահեգազարյանը որտեղ է ստի հետ հասնելը ճճտի։ Չէ, հարգելի գործընկերներ, դա մեզա պետք առաջին հերթին դա պետք է արված լիներ, ովքեր ովքեր կարող էին այդ աշխատանքը ցավալուն անեն։ Բնականաբար, մինչև ինձ աղբ պետություն Ունանալը դա պետքաներ եկեղեցին։ Չէ՞։ Քաղաքական կուսակցությունները, ոչ էլ հիմա Սփյուռքի նաև կառույցները, պետական բոլոր ինստիտուտները, ցեղասպանության թանգարանում, այդ նկարներից բացի պետքա լինի նաև մեր բոլոր նահատակված, մեր ժողովրդի անուն ազգանունները, եթե չենք արել թերացել ենք, պետքա դա այդ խնդիրը ունանա սկիզբ, եւ պետքա ունենա ավարտ, որ մենք վստահաբար ասենք, որ մեկը ոչ մեկը չկանա շարգի։ Օբրեդիցան 4-ը դեմը միլիոն ու քեսեր, 2 միլիոներ, թե ականսեր, այսինքն դա պետք է, է լինի խիստ հասարակական։ Դա շատ կարևոր աշխատանք է, եւ դուք էլ ակնկալում եմ այդ աշխատանքին պետք է մասնակցեք։ Եթե ձեր ընտանիք ունի կորուստներ, չկա ուզում որպես այդ կորուստներ ազանագրվի, որտեղ այդ ինֆորմացիայի դեր կարողները կան, ժառանգները կան, <th>թորները կան։ Մի քանի սերունդա անցել, բայց դա եթե չեն կարգավորում, միշտ կարա հակառակողը, ասի որ էսի բան չի եղել։ ԵՒ, մի եվ միշտ հիմա էլ ասում է, բաց մի զգացեք, շատ կարևոր թեմայա եւ եւ մեր իշխանությունները եւ հետագա իշխանությունները եւ դրանից առաջ իշխանությունները պետք էս խնդրին առնչվեին նախքինում եւ հիմա էլ եթե ունել, ստեղծել ենք ցեղասպանության հանգարան իր օրակարգի մեջ պետք էլ ներդա։ Այլ այլ նպատակ ման մի եկեք։ Այլ նպատակ բացի ազնիվ մղումները գոյություն չունի։ Ես հասկանում եմ դուք ինչ եք ուզում ասեք։ Էլիթ քասյան խնդրում։ Դուք առաջին հարցին չպատասխանեցիք, ցեղասպանության բառը փոխանivում է մեծ եղերն եւ կոտորած բառերով ինչով է դապանում։ Իս դուք տարբերությունը զգում եք։ Միա Ձեր պատկերացված ասեք, ինչով են տարբերվում։ Ցեղասպանությունը մեծ եղերն։ Իս դուք։ Ես համոզված եմ դուք չկարո ձեր եք։ Չես ուզում է որ դուք ձևակերպեք ինչով է տարբերվում։ Չէ, չէ, պարոն Հովանեսյան, ես ոնց մեր հարգարժան զրագրողը ինքն իր պատկերացումներ ասի, ցեղասպանություն եւ մեծ եղեր։ Ինչով է տարբերվում։ Ցեղասպանությունը ընդհանրում է էթնիկ զտումներ, նաեւ հայրենիքի կորուստ որ ունեցել ենք, իսկ մեծ եղերն ավելի եղերն ասված ավելի մեծ հասկացողությունն է։ Իսկ սա մասնավոր է ցեղասպանություն ասելը եւ մեկ տարին շարունակ։ Հիմա, պարոն Հովանեսյանը, ԱՄՆ-ից գիտականորեն ձեզ կհիմնավորի, որ դուք պատկերացում չունեք։ Ես գիտականորեն չեմ հիմնավորի ոչինչ։ Ես եւ մենք նա որը որ պետք է նախագահը մի ցեղասպանություն բարը փաստո ըն արտասանի, բայց հիմա մենք ինքներս խոսափում ենք այդ բառից։ Ես ներեգություն, բայց ձեր հարցը շատ ված հարց է։ Ինչ պիտի տենց հարցնի։ Ես չեմ հասկանում ձեր հարցի որտեղ ելակետը որն է ձեր հարցի։ Այսինքն դուք եկել եք ի՞նչ եք ասում։ Դուք եկել եք ասում եք որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հրաժարվում է ցեղասպանություն բառից, չի՞ք ասում։ Ես հենց հիմա վերանայեք ձեր մտածումը հարցերի ընկալման տեսանկյունից նման բան չի կարող լինի նման բան ներերողություն ով եկեք տանք հարցեր ներերողություն եկեք տանք հարցեր որոնք մեր օրակարգումը նման հարց մեր օրակարգում չկա հայաստանի ժողովուրդը ցեղասպանված ժողովուրդը հայաստանի ներքա իշխանությունների օրոք միշտ կարևորագույն process-ներ են տեղի ունեցել ցեղասպանության ճանաչման հետ կապված ԱՄՆ-ի սենատի կողմից եւ այլն եւ ի՞նչ չեմ հասկանում ես։ Ինչեմ հասկանում ուղիղ։ Դայվ արանգստացած են որ ես երեք ազատության ռադيوկայանի հարցազրույցի ժամանակ ասել են պետք է նայեն հասցեականացնենք էտ ամենը։ Իք կան հանգստանում դա շատ կարեւոր է։ Լիլիթ Կասյան խնդրեմ։ Ապրիլի 24-ին, երբ ես դուք բարցanak ծիծեռնակաբերթի հուշահամալիր հարցս ուղեմ երկու բանախոսներին, է, «Դուք Ձեզ իրական թե պատմական Հայաստանում եք զգալու»։ Ուրեմն մենք քայլելու ենք իրական Հայաստանով, չմարանալով պատմական Հայաստանի մեր ժառանգությունը։ Եվ նաև ես հարցին հետաքրքիր հարց եկ տալիս. «Ես ինձ երբեք պատմական Հայաստանում չեմ կարող զգալ. Ես պատմական կերպար չեմ. Ես իրական մարդ եմ» ֆիզիկական գողություն ունեմ, ես ինձ կարում եմ գտնեմ, դուք էլ ինձ կարող եք գտնել, մենք իրար կարանք դիպ չենք, մենք իրական մարդիկ ենք։ Եվ ապրում ենք իրական Հայաստանի Հանրապետությունում 29800 քառակուսի կիլոմետր տարածքով, որը ճանաչում է ամբողջ աշխարը, ամբողջ աշխարը։ Եվ ես իհիչ չեմ կարող զգալ մի մասի անդամ, ներերգություն, որը իրական չի։ Մեղք չեմ ես եւ իմ հայրենակիցները եւ բոլորըս։ Եթե որ մենք զգանք, մեզ Ինչ որ մի տարածքի բնակիչ, որի բնակիչը չենք եւ որի մեերը չի, ինչի մասին ենք մեկ։ Հիմա ձեր հարցնել, չեմ անցալում ես էլի ձեր հարցը։ Դուք ներողություն, դուք որ քայլում եք Հայաստանի Հանրապետության փողոցներով։ Ձեզ զգում եք Վանում, թե Երևանում, թե Արմավիրում, թե զգում եք ձեզ որտեղ եք զգում։ Ինչպե՞ս էք զգում։ Ինչ ինչ եք ասում։ Բոլորս ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, իրական Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ես ձեզ խնդրում եմ, եկեք կենտրոնանանք մեր պետության վրա, մեր երկրի վրա։ Արդեն 30 տարիա ստիպում եք մեզ ամեն կերպ սիրել ուրիշներին, ուրիշին հերուն, չերեվացողը, ինչի համար այս ծավը տանեմ։ Ստեղ ձեր ցանկերիդակ հող կա։ Որը պետքա պահել, սիրել, մաքրել ծաղիկ ցանել, տուն սարքել եւ այլն եւ այդպես շարունակ։ Գնացել կը պępել եք միջազգային օրենք ճանաչված ուրիշի հողերից ինչ չեք ուզում ես չեմ հասկանում։ Սա Հայաստանի Հանրապետությունն է, 29800 քառակուսի կիլոմետր տարածքով։ Եվ ես Հայաստանի Հանրապետության տարածքով քալելի զգում եմ ինձ իրական քաղաքացի, իրական պետության շնորհակալություն։ Ազատություն ռադիո կանխտրեմ Մեքական հարցողիկ ջան։ Ա, հարցը վերաբերում է հասանազատման գործընթացին հայկական կողմը հայտարարում է որ պատրաստական է հասանազատումը սկսել Տավուշի եւ Ղազախի շրջանի այդ հատվածներից ադրբեջանական կողմը այդ հատվածներում հենց ակնկալում է հետ ստանալ տարածքները որոնք համարում է ադրբեջանական ես ուզում եմ հասկանալes դեպքում ինչու գործընթացը պարոն Հովանեսյան կամ պարոն Խոչյան դուք պատասխանեք ինչու գործընթացը տեղից չի շարժվում եւ հաջորդարձ սկզբեն այս թեմայի շարունակությունը ընդդիմությունը հայտարարում է, որ իշխանությունը ամեն դեպքում առանց իրավական հիմքերը ֆիքսելու այդ տարածքները կվերադարձնի Ադրբեջանին։ նման սցենար հնարավոր է, թե ոչ։ Բոլորս դիտxում ենք, չէ՞, հարցի կարևորությունը։ Եվ համանազատման եւ համագեցման դա էլի գալիս այն նպատակին, որը մի թվածա խաղացուն հաստնելուն իսկ պետական սահմանի արձանագրում միակողմանի չի կարող լինել։ Տեսեք, այդպիսի հարցի առաջանում հայ-թուրքական սահմանի հետ կապված, Հայաստան-Իրան սահմանի հետ կապված, Հայաստան-Վրաստան նաև չլուծված սահմանային խնդիրների հետ կապված, բայց այն խնդիրները, որը որ մենք պետք է լուծենք, որպեսզի առաջ գնանք խաղության տեսանկյունից։ Դա սկսել է անակիցացնել բոլորին։ Հիմա իրավական հիմքերը որտեղ են։ Բազմաթիվ իրավական հիմքերի հասցեների մասին խոսվել է։ Եվ ամենուր են խոսում։ Էս 23 թվականի կատարողականի շրջանակում էլ իրավական հիմքերի մասին են խոսում։ Ցուցական միջամբ լուզման, լուզումից հետո ինչ սահմաններով անջատվեցին միութենական պետությունները, ադմինիստրատիվ սահմանները որտեղ էին, ով ոնց է ընթանում, արձանագրում կար իրավական։ Բայց հետո պարզվում է, որ այդ իրավական արձանագրումները դեռ ճշտումների քննի ու նան հավանական է պետք է, բայց հանձնաժողովը ինչ է ստեղծած, որի մեջ ուզում է Բագրատ Սર્փազանը մասնակցել։ Այդ խնդիրները փիքալուց են, ոնց որոն դրանք շահարկվող խնդիրներ են։ Այդ շահարկումները մենք ստիպում են որཔքսի մենք խնդիրների լուծումից հեռանանք, իսկ խնդիրների լուծումից հեռանալը լարվածությունը սահմանային չի թուլացնում մենք պետք է լարվացման թույլատման մասին էլ մտածենք։ Հիշում եք մի քանի օր առաջ խնդիր առաջացավ ս համանապատ զորքերի հետ կապված հարավում մեր հովիվը մոլորվել էր, հա։ ո, Եվ, ետեղ, եվ մեր, նգցան, արեծ, անքցալ, ինչու, եթե, իբրև մեր ազգային անվտանգության ծառայությունը հայտարություն արեց, սկսեցին բոլորը անցալ։ Ինչու արեց այդ հայտարությունը։ Պետք կարևեր այդ հայտարությունը, որտեղ եթե հայտարությունը բացակայում է, սկսում է փոխ հրածوکությունները եւ մեգադրանքները եթե մենք ունենք մեր մեղքի բաժինը պետքա մենք ընդունենք դա որովհետեւ դա լրացուցիչ լարվածության թե ինչ դա ctrl չեմ ասում միջազգային դիտորդներ եւ այլն եւ այլն բայց մութս են ակում միսս եւ կատում անեկեք ամենի շատ թափանցիկա ու բարս այդ թափանցիկությունը միտվածա յուրաքանչյուրիս եւ նրա անտանիկի անվտանգությունը նաեւ պատմական հայաստանի մասին որովհետեւ երազեք պետքա իրական հայաստանը